Կառավարությունը փոփոխությունների առաջ արկում բնապահպանության ոլորտը կարգավորող օրենսդրության մեջ խորհրդարանին ներկայացված բնապահպանական վճարների դրույքաչափերի մասին օրենքի նախագիծը այդ շարքից է։ Շրջակա միջավայրի և բնական ռեսուրսների վարչության պետի տեղակալ Արթուր Գաբրելյանը մանրամասներն է ներկայացրել։ Գագիկ Բաղունցը հետաքրքրվում է վարչությունը տեխնիկական ինչ հնարավորություններ ունի այդ օրենքով նախատեսվող գործառույթներն իրականացնելու համար, սարքավորումների կարիք ունեն, չիթակցնում վարչության պետի տեղակալը, իսկ մասնագետների պատրաստման ու վերապատրաստման մեխանիզմներ արդեն գործում են։ Մենք նաև այս օրենքի միջոցով և մեզ համար, և բնակության համար բացահայտում ենք այն հնարավոր բնապահպանական վտանգները և սպառնալիքները, որ այսօր կան կամ այսօր չկան, վաղը կարող են լինել, և դրա հետ կապված, ինչպես բոլոր երկրներում ընդունված է, տնտեսվարող սուբյեկտների համար նախատեսում են բնապահպանական վճարներ, որոնց միջոցով պետությունը կարող է կարգավորել և պետք է կարգավորի հենց այդ առաջացած բնապահպանական խնդիրները։ Գլխադասային արտադրության և արտադրական ենթակառուցվածքների մշտական հանձնաժողովի եզրակացությունը դրական է վերապահումներով, օրենքը ընդունվեց առաջին ընթերցմամբ։ Սնանկության մասին օրենքում է լրացումներ և փոփոխություններ առաջարկում կառավարությունը, նախագիծը խորհրդարանին է ներկայացրել արդարադատության նախարարը, այդ փոփոխությունների հետևանքով փոփոխություններ են առաջանալու նաև այդ ոլորտից մի շարք այլ օրենքներում։ Պետք է նաև տեղեկանքի ձևով ներկայացնեմ խորհրդարանին, որ այս սնանկության ոլորտում առաջացող հարաբերությունները կարգավորում են այսօր դեռ 2005 թվականին սնանկության մասին ընդունված օրենքներով։ Եվ միայն 2013 թվականին հնարավորություն է ստեղծվել այդ օրենքի պահանջներից ելնելով ստեղծել կառավարիչների ինստիտուտը, որը առայսօր գործում է։ Այսինքն դա նորացված օրենք է, դա օրենք է, որը ընդունվում է և առաջարկում է խորհրդարանին առաջին ընթերցմամբ ընդունել, ելնելով այն փորձից, որը այս 3 տարիների ընթացքում կոտակվել է։ Գլխադասային հանձնաժողովի եզրակացությունը դրական է, նախագծերի փաթեթն ընդունվեց առաջին ընթերցմամբ, փոփոխություններ են առաջարկվում հարկային ոլորտը կարգավորող օրենսդրության մեջ, փաթեթը ֆինանսների փոխնախարար Արթուր Հարությունյանն է ներկայացրել, փոփոխությունների առիթը ապրիլյան պատերազմն ու դրան հաջորդած իրադարձություններն են, որոշ բանկեր զոհված զինծառայողների վարկեր մարված են համարել, որոշները հաշվարկված տուժերն են չեղարկել, շահութահարկի և եկամտահարկի մասին օրենքներում առաջարկվող արտոնությունները նրանց համար են նախատեսվում, իսկ հաստատագրված վճարների մասին և արտոնագրային վճարների մասին օրենքներով առաջարկվող լրացումներով դրույքաչափերի իջեցում են նախատեսվում 2016-ի ապրիլ-դեկտեմբեր ամիսների կտրվածքով։ Հաստատագրված վճարների մասին լեգ օրենքում լրացում կատարելու մասին և արտոնագրային վճարների մասին լեգ օրենքում լրացում կատարելու մասին օրենքների նախագծերի ներկայացումը պայմանավորված է ապրիլյան ռազմական գործողությունների հետևանքով տնտեսության որոշ ոլորտներում առավել մեղմ հարկային քաղաքականության կիրառման անհրաժեշտությամբ։ Մասնավորապես գործող օրենսդրությամբ սպասարկման ոլորտը հիմնականում հարկվում է հաստատագրված և արտոնագրային վճարների հարկման համակարգով, որոնց մեծությունը հաստատուն է և չի փոփոխվում հարկ վճարողների կողմից տարբեր ժամանակատվացով ստացվող փաստացի եկամտի մեծությամբ պայմանավորված։ Հաշվի առնելով, որ գործնեության այդ տեսակների մասով որոշակիորեն նվազել են հարկ վճարողների եկամուտները, նախագծերով առաջարկում է 2016 թվականի ապրիլ-դեկտեմբեր ամիսների համար բացառությամբ գազալցակայանների և վիճակախաղերի կազմակերպման գործունեության նվազեցնել հաստատագրված և արտոնագրային վճարների չափերը շրջաներում 70%-ի չափով, իսկ Ստեփանակերտ քաղաքում 40%-ի չափով։ Այս փոփոխություններից մոտ 1500 հարկատուկ օգտվի, պետ բյուջե չի մտնի մոտ 150 միլիոն դրամ, սակայն դա տնտեսվարողներին դժվարությունները հաղթահարելու հնարավորություն կտա, օրենքներն ընդունվեցին միաձայն։ Պետական գույքի մասնավորեցման 2010-2012 թվականների ծրագրի կատարման 2015 թվականի տարեկան հաշվետվությունը հաստատելու մասին օրենքի նախագիծը կառավարության աշխատակազմի ղեկավար նախարարն է ներկայացրել։ Հաշվետու ժամանակաշրջանում մասնավորեցման նոր ծրագիր չի ընդունվել, ծրագրում լրացումներ և փոփոխություններ չեն կատարվել, գործողության մեջ է եղել պետական գույքի մասնավորեցման 2010-2012 թվականների ծրագրի մասին ԼՂ 2010 թվականի մարտի 25-ի ՀՕ17Ն օրենքը։ Հաշվետու ժամանակաշրջանում ծրագրում առկա 15 ընկերություններից ոչ մեկը չի մասնավորեցվել, մեկն է գտնվում էր լուծարման ընթացքում։ 2015 թվականի սկզբում աշխատակազմի վերահսկողության ներքո շարունակվել է գտնվել թվով 26 մասնավորեցման գործերի ընթացքը, որոնց ընդհանուր ստանձնած պարտավորությունները ներդրումների մասով կազմել են 3 միլիարդ 333 միլիոն դրամ
իսկ սոցիալական երաշխիքների ապահովման մասով 287 աշխատատեղ։ Վերահսկիչ պալատի եւ գլխադասային հանձնաժողովի դրական եզրակացություններից հետո քվեարկությունը կայացավ, հաշվետվությունը հաստատված է։ Օրվա ամենածանր թեման 2015 թվականի բյուջեի կատարողականիներ վերաբերում, այն արդեն քննարկվել է ազգային ժողովի հանձնաժողովներում եւ խմբակցություններում։ Հարկն համարում նշել պատգամավորների բարձրացած հարցադրումների ճարգգիրով կառուցողական բնույթը եւ ընդգծել դրանց նշանակալի դերակատարությունը կառավարության կողմից իրականացված միջոցառումների ավելի արդյունավետ դարձնելու համար։ Ֆինանսների նախարարը բյուջե 2015-ի հիմնական ցուցանիշներն է հիշեցրել՝ տնտեսական աճ, մի շարք նոր ծրագրեր սոցիալական ոլորտում եւ տնտեսության ամենատարբեր ճյուղերում։ Դրական է նաեւ վերահսկիչ պալատի եւ գլխադասային ֆինանսա-բյուջետային եւ տնտեսական կառավարման հարցերի մշտական հանձնաժողովի եզրակացությունը։ Իրենց դիրքորոշումներն են ներկայացրել նաեւ խմբակցությունները՝ վերածնունդ խմբակցությունը դեմ է քվեարկելու, դեմ է նաեւ շարժում 88-ը, դաշնակցություն եւ ժողովրդավարություն խմբակցությունները կողմ են վերապահումով, հայրենիք խմբակցությունը կողմ է միանշան պատասխանատվություն է ստանձնել կառավարության աշխատանքի համար, նույն ոգով էլ շարունակում է։ Այսօր ֆինանսների նախարարը նաև 2016-ի առաջին եռամսյակի բյուջեի կատարողականն է ներկայացրել։ Հիմնական ցուցանիշները դրական են, սոցիալական ոլորտում բոլոր ծրագրերը ֆինանսավորվել են։ Օրակարգով նաև պատգամավորների հայտարարություններ էին նախատեսված, 3 պատգամավոր է հերթագրվել։ Գագիկ Բաղունցը ապրիլյան պատերազմից մնացած դասերին է անդրադարձել եւ մի շարք ոլորտներում փոփոխությունների կոչ արել։ Դավիթ Իշխանյանը բանակցային գործընթացի տրամաբանության ն անդրադարձել, դժգոհ է, քանի որ ձևակերպումներ է լսում, որոնք իր գնահատմամբ անհամատեղելի են Արցախի ժողովրդի ընտրած եւ անցած ճանապարհի ու պատկերացրած ապագայի հետ։ Իսկ Ռուդիկ Հյուսնուցը հանդես է եկել Արցախի հանրապետությունը անվանափոխելու, Արցախի քրիստոնեական հանրապետություն անվանելու առաջարկով, առաջարկելով, որ դա ամրագրվի սահմանադրությամբ, համապատասխան առաջարկով դիմելու է սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովին։ Նորայր Հովսեփյան, Արտավազդ Գրիգորյան, օր։